Ուսան ըստ էության սա մենք այսօր հնձում ենք են ինչ որ 2020 թվականին ցանել ենք եւ սա այն դեպքերից է երբ որ մենք հարկային համակարգը ավելի բարենպաստ ենք դարձնում բիզնեսի համար եւ արդյունքում ավելի շատ պետական եկամուտներ ենք հավաքագրում եւ սա շատ կարեւոր է ընդ որում մենք վերջին աշխատանքային քննարկման ժամանակ ֆինանսների նախարարի հետ խոսել ենք եւ քննարկել ենք թե այս դեպքում գնաճը ինչքանով կարող է կապ ունենալ եզրակացությունն այն է որ գնաճը այս դեպքում որևէ կապ չունի որտեղ շահութակի հետ գործ ունենք որտեղ գնաճի դեպքում ինչքան գնաճային եկամուտը շատացել է, այդքան էլ ծախսն է շատացել, որովհետև ամեն ինչ հումքը եւ մնացած ամեն ինչը բիզնեսի համար էլ է թանկացել եւ այդպիսի հաջորդ օրինակը, որին մենք բարեբախտաբար պարբերաբար անդրադառնում ենք, ուզում եմ արձանագրել, որ մենք մայիս ամսվա ընթացքում նոր ռեկորդ ունենք պատմական Հայաստանում գրանցված վճարովի աշխատատեղերի եւ մայիս ամսին բացարձակ ռեկորդ, այսինքն բոլոր ամիսների համար մայիս ամսին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 673224 վճարովի աշխատատեղ։ Ելի սա ուզում եմ արձանագրել, որ սա այն թիվն է, որ ոչ միայն ուղղակի աշխատատեղ է գրանցված Հայաստանում, կա, այսինքն ենթադրում եմ բոլոր երկրներում զրոական աշխատավարձով աշխատատեղեր կան։ Մենք հաշվառում ենք միայն ու միայն այն աշխատատեղերը, որոնց համար վճարվել է աշխատավարձ եւ վճարվել է եկամտային հարկ։ Եվ ուզում եմ ցուցանիշները ներկայացնեմ 2022 թվականի մայիսին, 2021 թվականի մայիսին մեր աշխատատեղերը ավել են 38273-ով կամ 6%-ով եւ 2019 թվականի մայիսի նկատմամբ ավել են 72359-ով կամ 12%-ով, իսկ 2018 թվականի մայիսի նկատմամբ 125235 աշխատատեղով։ Այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է ի հայտ եկել 125000 ավելի քան 125000 աշխատատեղ։ Հաջորդ կարևոր նորությունը, որը էլի ռեկորդային ցուցանիշ է, աշխատավարձի ֆոնդն է, այսինքն բոլոր աշխատողներին միասին վճարած աշխատավարձը եւ այդ ֆոնդը կազմել է մայիսին 160 միլիարդ դրամ 56 միլիոն 160 միլիարդ 56 միլիոն դրամ, բայց երևի հնարավոր է ռեկորդի հարցում գուցե դեկտեմբերի նախորդ տարվա հետ պետքա ստուգվի, բայց մայիսների համեմատ հաստատ ռեկորդային է, որը նախորդ տարվա մայիսի նկատմամբ ավել է 4 միլիարդ 531 դրամով, իսկ 2022 թվականի մայիսի ներողություն 18 թվականի մայիսի նկատմամբ ավել է 63 միլիարդ 669 դրամով կամ 65%-ով, այսինքն աշխատավարձային ֆոնդը 18 թվականից ի վեր 65%-ով ավելացել է։ Հաջորդը, որը կարևոր ցուցանիշ է, էլի հարկային ցուցանիշը, եկամտային հարկի ընդհանուր գումարը կազմել է մայիս ամսին 32 միլիարդ 741 միլիոն դրամ, որը 21 թվականի մայիսի նկատմամբ ավել է 3 միլիարդ 811 միլիոն դրամով, իսկ 18 թվականի մայիսի նկատմամբ ավել է 8 միլիարդ 578 միլիոն դրամով։ Ես էլի ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականին եկամտային հարկի հավաքագրումը 20 թվականի նկատմամբ ավել է եղել 29 միլիարդ դրամով, 19 թվականի նկատմամբ 19 թվականի նկատմամբ ավել է եղել 36 միլիարդ դրամով, իսկ 18 թվականի նկատմամբ 97 միլիարդ դրամով, իրականում 124 միլիարդ դրամով, բայց մենք մեր հաշվառման մեջ գիտեք, որ եկամտային հարկի վերադարձի մեխանիզմ ունենք, մենք մեր հաշվառումների մեջ վերադարձը հաշվի չենք առնում։ Եվ այո, եւ դրիքաչափը ուզում եմ հիշեցնել, որ եկամտային հարկի
era harc druica chapit, menk ansumen catarel hamahar druica chapi. Ies uzumem angatel vor menk harcain, hava ca grumneri, e cam utneri masin, e for hosumen, e for asumen vor escan, e cam utarel petacan buget, petcar zanagrel vor vera dar tvat gumarner, ai tavi meci cenhașvaru. Vor vetev menk vera dar tsnumen, avela tvat arjeki harc. Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ մենք այլևս բիզնեսին ընդհանրապես պարտք չունենք ավելացված արժեքի հարկի գծով, մինչդեռ 2018 թվականին 126 միլիարդ, եթե չեմ սխալվում, գուցե ավել պարտք ենք ունեցել. Այսինքն ցանկացած թիվ, որ մենք հրապարակում ենք, դա արդեն վերադարձված գումարները չհաշված։ Չնայած եկամտային հարկի դեպքում այդտեղ մի քիչ վիճակը երկակի է, ամեն դեպքում ես ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականին մենք 32 միլիարդ դրամ եկամտային հարկ ենք վերադարձրել և մոտավորապես 140 միլիարդ դրամի կարգի ավելացված արժեքի հարկ ենք վերադարձրել։ Եվ եկամտային հարկի մասով վերադարձը, եթե միջինացնենք, նու հիմնական մասը տանում է հիպոտեկային, հիպոտեկային վարկի այդ մարման համար է տրվում, և սա նշանակում է, որ մենք ուղղակի էլ էլ է կարևոր արձանագրել, տարվա ընթացքում շուրջ 20,000 ընտանիքի մոտավորապես 1 միլիոն դրամ կամ մի քիչ ավել գումար վերադարձնում ենք։ Այսինքն, բացի այն հայտարարված եկամուտները, Հայաստանում ավելի քան 20,000 ընտանիք տարվա ընթացքում լրացուցիչ 1 միլիոն դրամ եւ ավելի գումար է ստանում պետությունից, կառավարությունից։ Ես ինչի ես վերադարձի հատվածներն ինչ եմ ուզում նշել, որովհետև ես լսում եմ տարբեր մեկնաբանություններ, որ կառավարությունը իբր այդ թվերը, որ հայտարարում է, վերադարձի ենթակա գումարներն էլ մեջն է հայտարարում, իհարկե դա կներեք ոչ ճիշտ մեկնաբանություն է, հակառակ դեպքում մենք հիմա պետական բյուջեի պահոստային ֆոնդը չենք մեծացնի, որովհետև այդ այլ կվերադարձնենք գումարները։ Այս ամեն ինչը ասվում է գումարները վերադարձնելուց հետո։ Բայց շարունակելով ցուցանիշները շատ կարևոր է ոչ միայն համախառն աշխատավարձը, այլև միջին ամսական աշխատավարձը, այսինքն մեկ աշխատողի հաշվով 2022 թվականի մայիսին կազմել է 237,745 դրամ, որը 2021 թվականի մայիսի նկատմամբ ավել է 25,592 դրամով կամ 12%-ով, սա շատ կարևոր ցուցանիշ է հաշվի առնելով գնաճը, այսինքն աշխատող մարդու միջին աշխատավարձը 12%-ով աճել է, 2019 թվականի նկատմամբ ավել է 50,667 դրամով կամ 27%-ով, իսկ 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 61,306 դրամով կամ 34,7%-ով։ Սրանք կարծում եմ շատ կարևոր ցուցանիշներ են և պետք է հույս ունենալ, որ աշխատատեղերի աճը, այսպիսի տեմպը մենք կկարողանանք պահպանել, դրա համար կան նախադրյալներ, մնում է, որ մենք հետևական լինենք մեր ծրագրերի իրականացման գործում և ավելի որակյալ դարձնենք դրան։ Այսքանը, սպասում ենք նոր նախագծերի, նոր ծրագրերի, եթե լրացուցիչ մեկնաբանություններ կան, համեցեք, եթե չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա։